Ուզում եմ բացատրել, թե մենք ինչու ենք այսօր հավաքվել այստեղ Փարիզի Հայաստանի դեսպանատան առջև։ Վայրը, ընտրությունը այս վայրի պատահականություն չէ, այլ խորհրդանիշ է, և հիմա պիտի բացատրեմ ինչու։ Բոլոր նրանք, որ վախեցան գալու այստեղ, պիտի երևի զղջան, որովհետև ավելի կարևոր, ավելի նշանակալի վայր համարջև կանգնելն ու խոսելն է չկա։ Մենք տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ սովորենք դեսպանատան հայկական դրոշը ծածանել, Թուրքիայի դեսպանատան առջև հայկական դրոշը ծածանել, և միշտ կարծել ենք, թե պահանջատեր ենք օտարներից։ Պարզվում է բանից, որ մենք պահանջ ունենք նաև մեր իշխանություններից, և այդ պահանջը պետք է դիմենք այդ պահանջով հայոց պետությունից, Հայաստանի դեսպանատունը, ինչպես ամեն մի երկրի դեսպանություն, խորհրդանշում է ոչ պետություն, այլ երկիրյալ պետությունը։ Իշխանությունները գալիս և գնում են, ընդդիմությունները փոփոխական են, պետությունը, երկիրը, ժողովուրդը մնալուն են։ Ուրեմն մենք եկել ենք այստեղ որպես հայոց պետության առջև, փառք հայոց պետությանը։ Ես ունեմ իմ շատ մտերիմ բարեկամ և կազմակերպիչներից մեկի Շանթին։ Շնորհակալություն։ Եթե գուզեք, դեպի միանանք այսպես առջև, ամեն մարդ մի հատ պանկարտ վերցնե։ Հետո դեպի պիտի գարտանք նամակները հայերենով և ֆրանսերենով, որը պիտի փոխանցենք, եթե ընդեղ լինի, կաչություն ունեն ընդեղ լինելու Հայաստանի դեսպանին։ Ընտրեմ վերցրեք։ Նախակահը Հայաստանի ժողովրդին կողմէ ընդրված նախակահը Ռաֆի Հովհաննեսյանն է։ Մենք չենք ընդունում Սերժ Սարգսյանը իբրև նախակահ։ Հաջորդ հանգամանքը Հայաստան! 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 Հիմա ենք ուզում ենք ձեզ կարդալ հայերենով և ֆրանսերենով այդ նամակը, որ բատրաս և միտե հանցնենք, եթե տեսպանը կաչություն ունենա մեզի հյուրասիրելում, իրեն միտե հանցնենք հայերենով և թե ֆրանսերենով դարպերակները։ Հայերենը խնդրեմ։ Ֆրանսայում Հայաստանի Հանրապետության դեսպան պարոն դերերեք փետրվար 18-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները երկրի նախագահ ընտրեցին պարոն Ռաֆի Հովհաննեսյանին, բայց արդեն իսկ օրվա ոչ լեգիտիմ իշխանությունը Եվս մեկ անգամի գործ դնելով կեղծիքների և ընտրական խախտումների ամբողջ զինանոցը, դարձյալ քվեները խարդախելով, ընտրությունը շահած ներկայացրեցին պարոն Սերժ Սարգսյանին։ Մենք 2013 թվականի մարտ 8-ին Հայաստանի Հանրության Փարիզի դեսպանատան առաջավաքված հայերս խստագույնս բողոքում ենք մեր հայրենակիցների ազատ կամքի, ինքնորոշման ու իրավունքի ոտնահարման հերթական կոպիտ դրսևորման, մեր ժողովրդի ինչորտադիրական իրականության մեջ պահելու շարունակական փոփոխություն, որ արտերկրի հայությունը այսուհետև չի լռելու ժողովրդի ընտրությունը, նրա ձայնը, իր երկրի իրավական տերը լինելու վճռական ամեն մի դրսևորումի դեմ։ Մենք մեր նկատրված ցեղասպանության պատճաշկարով մեկ սրբաց հայերի սերունդներ ենք։ Մենք Հայաստանի մեջ մոլեգնոլությունների ժողովրդի դեմ պետական իշխանության մակարդակով կատարվող հարստությունների Հայաստանաբնակին նվաստացնելու, նրան լրեցնելու նպատակով միտումնավոր գործազրկության և հաղթատության համակարգականություն ստեղծելու հետևանքով մեր երկրից հեռացած հայեր Հայաստանի քաղաքացիներ ենք։ Բոլորս մտներով ու մեր երազներով հայ մարդիկ ենք։ Մեր պատկային ինքնագիտացությամբ հայ մարդիկ ենք, մեր անդավայող մեր սորդիներ ենք, պենական երկիր Հայաստանի համար պատասխանատվության բարձր զգացումով լծված հայորդին ենք։ Մենք մեր ձայնն ու պայքարը միացնում ենք հայրենաբնակ մեր քույրերի ու եղբայրների ձայնին ու պայքարին։
լուսումները շատ են։ Հայ ժողովուրդը քնայական մեն տեսակի խարդավանքների ընտրել է իր ազատությունն ու ինքնուրույն պետություն ունենալու ճամփան։ Մենք պատրաստ ենք մեր ջանքերը չխնայել հայերի երկրի մեջ ժողովրդական իշխանության ամբրափն համանականություն հաստատելու համար։ Քանի որ ժողովուրդը իր ձայնն է տվել և իր վստահությունն է արտահայտել ընտրելով Ռաֆի Հովանիսյանին, ապա Հայաստանի Հանրապետության օրինական նախագահ Ռաֆի Հովանիսյանը պետք է ստանձնի իր պաշտոնական պարտականությունները։ Ici, en diaspora, nous avons coutume de manifester devant d'autres ambassades contre les ennemis des droits de l'homme, de la justice, de la vérité, contre les négationnistes du génocide arménien, contre tous les racismes et toutes les haines, contre cet ennemi de l'extérieur, cet ennemi de notre droit de vivre. Et pour faire entendre la voix du peuple arménien, nous avons coutume de manifester devant les ambassades de la Turquie et de son allié l'Azerbaïdjan. Sachez, monsieur l'ambassadeur, qu'en tant qu'Arménien de diaspora, ce n'est pas de gaieté de cœur que nous manifestons aujourd'hui devant l'ambassade d'Arménie. Aujourd'hui, pour faire entendre la voix du peuple arménien, nous manifestons devant l'ambassade d'Arménie pour nous élever contre les fraudes massives qui ont entaché les dernières élections présidentielles. Ces gigantesques fraudes ne sont pas nouvelles. Elles ont accompagné chaque élection à tous les niveaux, souvent à travers les menaces et la peur, comme autant d'outrages faits au peuple arménien, à sa volonté et à sa dignité. Nous, armes diaspora, qui luttons contre la falsification turque de l'histoire, nous n'allons pas accepter cette fois la falsification des élections en Arménie. Cet affront fait à l'expression libre de l'Arménie. Nous allons soutenir le peuple arménien qui maintenant se soulève et qui demande des comptes. Car elles sont au profit de qui ces fraudes éhontées? Elles sont au profit d'un régime oligarchique qui, portant atteinte aux forces vives de la nation, l'affaiblissent. D'un régime fondé sur la corruption, l'injustice, les inégalités, la peur. D'un régime qui produit la pauvreté, le dégoût et l'émigration massive. Nous nous élevons contre un régime qui favorise l'accaparement des richesses qui sont le bien de tous par une petite minorité oligarchique sans foi ni loi. Nous aspirons avec le mouvement de protestation actuel, avec les mouvements civiques qui essaiment dans le pays, à un nouveau régime respectueux du citoyen, un régime où le mot de justice n'est pas un vain mot, un régime qui respecte les droits des citoyens et leur protection, qui respecte les droits des travailleurs, qui soutienne les petites et moyennes entreprises, qui soutienne la petite paysannerie, qui donne droit à la santé pour tous, qui respecte le soldat qui donne sa vie aux frontières du pays. Et en ce 8 mars, nous avons une pensée pour les droits des femmes, si souvent bafouées en Arménie. Le peuple arménien se soulève pacifiquement dans le respect des droits du pays, dans le respect de sa constitution. Nous ne tolérerons aucune atteinte d'aucune sorte. Nous ne tolérerons aucune atteinte d'aucune sorte, aucune menace faite à ce peuple qui se soulève pacifiquement. Nous avons vu dans les médias avec dégoût, monsieur l'ambassadeur, les forces de police photographier et filmer les manifestants dans plusieurs localités d'Arménie comme autant de menaces potentielles. Ces menaces sont inacceptables. Aucune atteinte portée à la liberté, au droit, à la dignité du citoyen arménien ne sera tolérée. Et nous nous en ferons l'écho si jamais cela se produisait. Nous reprenons, monsieur l'ambassadeur, pour le compte de l'Arménie, le slogan de la France, liberté, égalité, fraternité. Non, nous ne pouvons rester indifférents. Nous sommes solidaires avec nos frères et sœurs qui luttent en Arménie. Nous sommes de tout cœur avec eux. Vive la renaissance du peuple arménien, dans l'espoir d'être entendu, monsieur l'ambassadeur. Vive l'Arménie! Hayastan! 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 Hayastan!
Aung San Suu Kyi. L'ambassade de mon pays, je ne peux pas lui rendre compte. Moi, je ne prends pas parti hein, pour vous, pour lui, on est bien d'accord. Non, on est d'accord, il n'y a pas travaille. De problème. De toute façon, on est au courant que c'est sa volonté et on la respecte. Non, il est d'accord pour prendre votre courrier. Oui, mais il ne faut pas nous madame, voir. Madame, monsieur, vous venez à deux avec moi. D'accord. Et devant la porte, sortir, donnez voir. La lettre que je lui donne. Voilà. Ah d'accord, il ne sera... peut pas sortir. Ah si, si, il va ouvrir la porte. D'accord. On est venu à deux. Par contre, sans caméra, sans... Voilà. Sans caméra. Sans caméra. Սեսմանը չեր ամենատեղիս։ Սիրելի հայրենակիցներ, հենց հիմա ես Լիլիթ Սիմոնյանս և Շանթ Ոսկերչյանը այցելեցինք Ֆրանսայի մեջ հայկական դեսպանատուն հանձնելու համար այն ռոբարտակները, որ քիչ առաջ ընդվերցեցին ֆրանսերեն և հայերեն։ Բանից պարզվեց, որ մեզ չեն ուզում ընդունել, պատճառեցին, վերցրեցին ռոբարտակները, բայց նույնիսկ աչքներիս մեջ նայել վախենալով, սկսեցին խոսել ոստիկանի հետ։ Ես սա համարում եմ առնվազն փոքրություն, չասեմ վախոտություն, որովհետև երկու-երեք օր առաջ ինքս հեռաձայնելով Հայաստանի դեսպանատուն, ներկայանալով և խնդրելով ժամադրություն այսօր 17:30-ին պարոն դեսպան, վսեմապայել դեսպան, պարոն Չիթեչյանի հետ, երեք հեռախոսազանգով տեղեկացա, որ պատրաստ է ինձ ընդունել այսօր ժամը 10:30-ին։ Ստիպված եմ հրաժարվել, բացատրելով, որ ես չեմ պատրաստվում պարոն Սեմապայ դեսպանի հետ սուրճ խմել և եղանակի մասին խոսել, այլ ժամադրությունս 17:30-ին խնդրելով հստակ խնդիր ունեի նրան ներկայացնելու և նրան հանձնելու այն հրովարտակները, որ քիչ առաջ լսեցիք։ Ես սա համարում եմ, գիտեք ինչ, նույնպիսի վախկոտություն, նույնպիսի ցինիզ, նույնպիսի շնականություն, ինչպես որ այսօր Հայաստանի մեջ իշխանությունները արհամարում են ժողովրդին, այստեղ էլ այդ իշխանությունները ներկայացնող պարոն դեսպանն ու դեսպանատունն են արհամարում և վախենում ընդամենը 30 հոգուց։ Ամոց, վերջապես դուրս եկեք, տեսեք ձեր ժողովրդին, լեք այդ ժողովրդին, խոսեք նրանց հետ, ինչից եք վախենում, 10-15 ոստիկանական մեքենա եք անգնած այդ եվ, նրանք մեզ պաշտպանելու համար չեն եկել, նրանք եկել են դեսպանատան հրավերով, հարց է ձակում, ինչից է վախենում հայոց պետությունը իր ժողովրդից, ուրեմն հայոց պետություն չի ներկայացնում Ֆրանսայի հայկական դեսպանատունը, այլ ներկայացնում է հայկական Հայաստանի
Արդեն 22 տարի շարունակ խարդախություններով իշխանությունը զավթած բոլոր նախագահների։ Ամոթ! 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 Ծավոք սրտի, Ֆրանսիայի իբրև թե քաոտու ներկայացնող գազմագերբությունները պատարսակ եմ ես թիմել եմ իբրև Հայաստանի վերածնով գազմագերբության կողմը, ինձ ասեցին, մենք ձեզ չենք կաչալերում, որ թե սպանադան արջև ծույց անենք։ Այսինքն ՍՍԱԵՊ-ը չի ուզում, որ մենք թե սպանադան արջև ծույց անենք։ Առաջին անգամն է, որ Ֆրանսիայի մեջ հայությունը հողոքում է Հայաստանի դեսպանատան արջև։ Եվ ձեզ վստահեցնում եմ, եսի պացարձակապես վերջինը չէ, ամենաուշը 9 ապրիլին, երբ որ Հայաստանի վերջին չնդրված նախագահը պիտի դա իր երդումը, մենք ամենիս բոլորս միասին հոս պիտի գանք, մենք մեր կարգին երդումը դալու, որ պիտի շարունակենք այս պայքարը, մինչև որ Ռաֆի Հովհաննեսյանը Հայաստանի ազգնդիր նախագահը նստի Բաղրամյան։ Հայկական վերածնունդ ուսմիրկյան շարժման հայտարարությունը Հայաստանում հետընդրական զարգացումների վերաբերյալ։ Հայկական վերածնունդ շարժումը իր չերմ աջակցությունն է հայտնում Հայաստանով 2003 թվականի նախաքաղաքական ընտրությունների պաշտոնական արդյունքները վիճարկող ժողովրդական շարժմանը, որը ձևավորվել է ընտրություններում իշխանության տեղնածուի հիմնական բրցագին շուրջ։ Շարժմանը մասնակցող քաղաքացիների օր-օրի աջող քանակն ու Հայաստանի տարբեր բնակավայրերում Ռաֆի Հովհաննեսյանի ցույց դրվող փուռ աջակցությունը, եւ այդ բարակայում իշխանության տեխնազույի օպտին, որը եւ ինքնափուխ զանգվածային քաղաքացիական միջոցառման բացակայությունը, վկայում է նախաքաղաքական ընտրությունների պաշտոնական արդյունքների իրականության հետ բացարձակապես կապ չունենալու մասին։ Իշխանությունների միակ հակապաստարը ընդդուրների արդյունքները վիճարկող քաղաքացիներին մնացել է Հայաստանից դուրս գտնվող ուժերից, օդար երկրներից կամ գազմագերբություններից իրենց տեխնազույի անունով ընդդուրներում իբրև թե հաղթելու կամակցությամբ ստացված շնորհավորումները։ Վերահաստատում ենք, որ Հայաստանում իշխանությունը պատկանում է միայն ու միայն Հայաստանի ժողովրդին, այլ ոչ թե նախագահի պաշտոնով իրենց շահերի սպասարկուն դեսնելու ցանկությամբ առաջարկվող դրսի ուժերի։ Ուստի նրանց շնորհավորանքները ոչինչ են, եթե նրանց չի միանում Հայաստանի ժողովուրդը։ Հույսով ենք, որ Ռաֆի Հովհաննեսյանը ուսախավ չի արի վերջին տարիների քաղաքացիական ինքնագիտակցության կայացման ծովով անցած Հայաստանի ժողովրդին, և հեմվերով ժողովրդի կամքի վրա ուշուրջ ու համախմբելով բոլոր առողջ ուժերին կկարողանան իրականացնել ժողովրդի ստացած քվեր և իրեն այս անհերանգար ու կայքայիչ ուղուց։ Ըստ իրքում ուշադիր հետևում եմ Հայաստանում ընթացող զարգացումներին և գործող իշխանություններին խստիվ կոչ անում զերծ մնալ ժողովրդի նկատմամբ որևէ ուժի գիրառումից կամ սատրիչ գործողություններից։ Հայկական վերածնունդ Փարիզ, Տորոնտո, Լոս Անջելես, Վաշինգտոն, Գերմանիա, Իտալիա, Լիբանան։ Շնորհակալություն։ Պաստորեն ավանգարդն ենք, որ եկանք, չվախեցանք, հավատացինք, որովհետև պարզվեց, որ իսկապես ամեն ինչ հնարավոր է։ Ես հիմա պիտի ձեզ ծանոթացնեմ, պիտի խոսեմ ձեզ հետ, բայց գրավոր պիտի խոսեմ, որովհետև դժումներս շատ են և կարող է չկարողանամ կենտրոնանալ, ուրեմն ներողություն գրավոր խոսքիս համար։ Մենք այսօր հավաքվել ենք, միացել ենք բոլորիս մտահոգող ու անհանգստացնող այն իրադրության առիթով, որ գոյություն ունի Հայաստանի մեջ։ Հերթական կեղծված ընտրությունների արդյունքում, այնուհանդերձ ժողովրդի որոշումը, նրա ձայնը, ընտրություն կատարելու վճռականությունը հաշվի չառնելով և արհամարելով, արդեն նախկին և Չնակասեր Սարգսյանը իժնակորդների խարդախությունները կրտնելով, 2008 թվականին զավթված իշխանությունը որոշել է
չհանձնել նրա իրական ու օրինական ժողովրդի վստահության քնեն ստացած իրավական տիրոջը հենց նույն այդ ժողովրդին։ Իսկ քանի որ ժողովուրդն իր ձայնը, իր վստահությունը արտահայտել է ընտրելով Ռաֆի Հովհաննիսյանին, ապա Հայաստանի Հանրապետության օրինական նախագահ Ռաֆի Հովհաննիսյանը օր առաջ պետք է ստանձնի իր պաշտոնական պարտականությունները։ Մենք, գաղթական հայերս, որ աշխարհով մեկ ծրվել ենք Հայաստանի մեջ մոլեգնող ապերունություն ապորինությունների, ժողովրդի դեմ պետական իշխանության մակարդակով կատարվող հարստահարությունների, Հայաստանաբնակին հնազանդեցնելու, նրան լրացնելու նպատակով միտումնավոր գործազրկության և աղքատության անտանելի իրականություն ստեղծելու հետևանքով մեր երկրից հեռացած, բայց մեր արմատներով ու մեր երազներով հայ մարդիկ ենք։ Մեր պատկանելությամբ ու ազգային ինքնագիտակցությամբ հայ մարդիկ ենք։ Մեր անցյալը, մեր ծննդավայրը հիշող և սիրող հայեր ենք։ Մեր պապենական երկիր Հայաստանի համար պատասխանատվության բարձր զգացումով լցված հայրենիքներ ենք։ Եվ նույնպիսի պատասխանատվության զգացումի ու գիտակցության կոչ ենք անում Հայաստանի Հանրապետության բոլոր ուժային կառույցներին, ազգային անվտանգության ծառայություններին, զինված ուժերին, հայկական բանակին, որ նույնիսկ իր ձևավորումից էլ առաջ ազատամարտիկների վեհանձն ու նվիրված ինքնազոհողությամբ կարողացա վերադարձնել կոմունիստական բռնապետության ապազգային քաղաքականության արդյունքում Մայր Հայաստանի տարեստական օրենքը տրված և Ադրբեջանի կողմից բռնազավթված Արցախի գրավված տարածքները կարողացավ երկրի սահմաններից հեռացնել հակառակորդներին։ Այսօր մեր մեջ, ձեր մեջ, իմ առջև, մեր կողքին, նրանցից շատերը ներկա են ազատամարտիկներ, որոնք այսօր հայտնվել են տարաշխարի մեջ։ Եվ մենք հենց այս մարդկանց, նախկին ազատամարտիկների անունից և հանուն իրենց թափածարյան և զոհված զինակից ընկերների անունից կոչ ենք Հայաստանի զինված ուժերին զգոն լինել, ուշադիր լինել և երբեք ու երբեք չի ենթարկվել սադրանքներին։ Ամեն հայ մարդու կյանքն անգնահատելի է բոլորիս համար, առավել ևս այդ կյանքը պահպանող հայ զինվորը պետք է գիտակցի և երբեք ոչ մի դեպքում զենք չբարձրացնի իր եղբոր, քրոջ, մոր, կնոջ, երեխայի բարեկամի վրա։ Հնարավորին չափ պահպանի խաղաղությունը երկրի ներսում, որովհետև առանց այն էլ արտաքին դժտամիների առջև իր քաջությունն ու հայրենասիրությունը արտահայտելու անհրաժեշտությունը ավելի կարևոր է։ Մենք կոչ ենք անում նաև հայ ոստիկաններին, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացու սահմանադրական իրավունքը պաշտպանող այն հաջորդիներն են, որոնք ևս ծնողներ ու ընտանիքներ ունեն, եղբայրներ ու քույրեր ունեն, երեխաներ ունեն, որոնց ոչ միայն պետք է պաշտպանել ապօրինություններից, այլև այնպես ծառայել երկրին, սահմանադրությանն ու ժողովրդին, որ երբեք ու երբեք ոչ իրենք և ոչ իրենց ներձավորներն ու երեխաները չամաչեն։ Այսօր այն ուժերը, այն քաղաքական ու մշակութային գործիչները, այն երկրների նախագահները, այն հոգևորականներն ու քաղաքական կուսակցությունները, որ շնորհավորել են չտրված նախագահին, պաստորեն իրենց այդ արարքով ոչ միայն իրենց դատապարտերի վերաբերմունքն են հայտնել հայ ժողովրդի, նրա կամքի և նրա իրավունքի նկատմամբ, այլև իրենց այդ արարքով փորձել են հայ ժողովրդին ներկայացնել իբրև վախկոտ, զուրկ ու ստերկամիտ մի ցեղ։ Նրանք զանց են առել հայ ժողովրդի դրսևորած հաստատակամությունը, իրենց գիտակցաբար ենթարկել են ապօրինի իշխանության գրպանի լրատվամիջոցներին և կենտրոնական ընտրական հանձնաժողովի պաշտոնյաներին, ովքեր իրենց խղճի ու բարոյականության դեմ գործելով կեղծիքը ընտրել են իբրև ապրելակերպ և արհամարում են ազատությունն ու ժողովրդավարությունը, որ քաղաքակրթության մեծագույններից է։ Այսպիսով մենք մեր հանրահավաքի անունից շնորհավորում ենք Հայաստանի ազնվական ժողովրդին և նրա ընտրած ազատությունին, իր ծառային, ով ստանձնել է երկիրն ու հայ մարդուն վերադարձնելու սահմանադրության իրավունքը
Եվ ուրեմն երկիրը իր հոգևոր եւ նյութական ամբողջ հարստությամբ մեր նախնիներից փոխանցված որպես նվիրական ժառանգություն։ Շնորհավորում ենք 2013 թվականի փետրվար 18-ին հայ ժողովրդի վստահությամբ եւ կամքով ընտրված Հայաստանի Հանրապետության օրինական նախագահ պարոն Ռաֆի Հովանիսյանին։ Մենք հանրահավաքի մասնակիցներս դատապարտում ենք բոլոր նրանց, ովքեր արհամարելով ու ծաղրելով հայ ժողովրդի ընտրությունը, քաղաքական խեղճ կատակությունների մակարդակով շտապեցին շնորհավորել մերժված ու չտրված Սերժ Սարգսյանին։ Նրանց շարքը երկար չէ եւ անհրաժեշտ ենք համարում անուն առ անուն թվարկել բոլորին։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության նախկին եւ 2013 փետրվար 18-ին ընտրակաշարքի կեղծիքների, քարդախությունների ու ահաբեկումների միջոցով, ինչպես նաև պետական պաշտոնական միջոցներն ու լծակները գործադրելով, Հայաստանի նախագահի իշխանությունը երկրորդ անգամ զախտած Սերժ Սարգսյանի շնորհավորողներն են։ Ուշադիր լսեք. Շարլ Ազնավուր, Ամոց, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյան, Ամոց, Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյան, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդ, ցուցակը չի ավարտվել, Մեծիտան Ընկիլիկյո կաթողիկոս Արամ առաջին, Ամոց, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտին, Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդ, եւ այս հարցում մենք ֆրանսահայերս պետք է ճիշտ ընտրություն կատարենք, այլևս երբեք հակահայկական եւ հակահայ ֆրանսացի նախագահ, վերջ, Մոսկվայի եւ համայն Ռուսիո պատրիարք Նորին Սրբություն Կիրիլ, Ամոց, ժողովուրդ բարձր, Իտալիայի նախագահ Ջորջո Նապոլիտանո, Ամոց, Ավստրիայի Դաշնային Հանրապետության նախագահ Հայնց Ֆիշեր, Ամոց, Թուրքմենստանի նախագահ Գուրբանգուլի Բերդի Մուհամմեդով, Ամոց, իք արդեն 100-ամյա է տան, Ուկրաինայի նախագահ Վիկտոր Յանուկովիչ, Ամոց, Լիտվայի Հանրապետության նախագահ Դալիա Գրիբաուսկայտե, Ամոց, Լիբանանի նախագահ Միշել Սուլեյման, Ամոց, Սլովակիայի նախագահ Իվան Գասպարովիչ, Ամոց, Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մահմուդ Լեզուսպիտի հիմա Ահմադինեջադ, Ահմադինեջադ, Ամոց, Եգիպտոսի նախագահ Մոհամեդ Մուրսի, Ամոց, Իսրայելի պետության նախագահ Շիմոն Պերես, Ամոց, Չինաստանի ժողովրդական հանրապետության նախագահ Հու Ցինթաո, Ամոց, Վրաստանի նախագահ Միխեյլ Սաակաշվիլի, Ամոց, Վրաստանի վարչապետ Վիդինա Իվանեշվիլի, Ամոց, Ղազախստանի նախագահ Նուրսուլտան Նազարբաև, Ամոց, Բելարուսիայի Ալեքսանդր Լուկաշենկո, Ամոց, Եվրոպական ժողովրդական կուսակցության նախագահ Վիլֆրիդ Մարտենս, Ամոց, այսքանը բավական է, կարծում եմ, որ այսքան ամոթից հետո կարող ենք շարունակել, բայց մենք առանց զայրույթի ու ողակալության այս ցուցակի բոլոր անդամներին կոչ ենք անում հարգել հայ ժողովրդի ազատության կանքն ու ընտրության իրավունքի դրսևորումը եւ շուտափույթ ապաշխարել Կանզի իր ազատության վախի մթնոլորտը հաղթահարած հայաստանցի այ մարդը արժանի չի արհամարանքի, հեգնանքի, ծաղրի ու նվաստացումի։ Հայ ժողովրդը չնայած ամեն տեսակի խարդավանքների ընտրել է իր ազատությունն ու ինքնորոյն պետություն ունենալու ճամփան եւ իր քաղաքացիական իրավունքի ծողտրելով ընտրել է այն նախագահին, ում վստահում է ամերապահորեն զորավիկ լինելով նրա հստակ ու բազմակողմանի քաղաքական, տնտեսական, մշակութային, կրթական եւ այլ բնագավառների մեջ նրա ծրագրին։ Մենք պատրաստ ենք Հայաստանի ժողովրդին եւ նրա օրինական նախագահ Ռաֆի Հովանիսյանին զորավիկ լինելուց բացի մեր ջանքերը չխնայել
հայերի երկրի մեջ ժողովրդական իշխանության ամրապնդումի եւ սահմանադրական օրինականություն հաստատելու համար։ Փառք հայոց պետությանը։ Հայաստան! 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 Հայաստան ուսմուր միասին, Հայաստան ուսմուր միասին, Հայաստան ուսմուր միասին, Հայաստան ուսմուր միասին։ Բարև ձեզ, իմ դարագիտ հայրենակիցներ, ձեզնից ամեն մեկը ներկայացնում է Հայաստան, ամեն մի հայ ի Հայաստանը։ Հետևաբար ամեն մեկը սիներով մի Հայաստան, բոլորս միասին ներկայացնում ենք մեր մեծ Հայաստանը, այնպես որ 30 հոգի կլնենք, 50 հոգի, թե 1000 հոգի, դա միևնույն է, ամեն մեկս մենք ենք, հայ ենք, մեր Հայաստանն ենք։ Մենք Հայաստան պետության պաշտպաններն ու հիմքերը ամրապնդողներն ենք, և այսօր ահազանգում ենք իշխանությունը, որ խափանոք զավթել է Հայաստանը, արդեն ավելի քան 20 տարի հետևողականորեն և ավելի ու ավելի լկտիորեն մեր երկիրը քարշ է տալիս դեպի անդունդի եզրը։ Իր պատմության ամբողջ ընթացքին Հայաստանը եղել է քաղաքակրթության ճահագիրը, նույնիսկ պատմության այն պարունակների, երբ ինքն է եղել հարկատու երկիր։ Վերջին 2000-ամյակներին ունեցել ենք մեր ընթացքի վերերկները, նաև անկումները։ Հայկական կոքու գերագույն արտահայտությունը եղել է 451 թվականը, երբ հայ ժողովուրդը ավարայրի դաշտի վրա պաշտպանեց իր հավատը։ Ավարայրը ոչ թե բարոյական, այլ իրական ֆիզիկական հաստարակ էր, քանի որ հավատի պաշտպանությամբ, իր հավատքով հայը պահպանեց իր ինքնությունը, իր տեսակը, իր ազատությունը։ Հայի զանգվածային տարածությունը սկսվեց շուրջ 1000-ամյակ առաջ, երբ տեղի ունեցավ ամենից անակնկալն ու անհավանականը, այն երևակայելին։ Բագրատունիները վաճառեցին Անիի թագավորությունը, միթե հնարավոր է ծախել սեփական տերությունը։ Չէինք պատկերացնում, չէինք պատկերացնում, բայց արդեն 2 տասնամյակ է, ինչ մեր աչքի առաջ ծախում է մեր մի կտոր հողը, որի վրա ծվարել է հայը, և որի հետ այդ մի բուր հողի հետ է կապել իր հարատևության հույսը։ 1000 տարի առաջ հայկական վաճառված տերության բնակիչները, մեր նախնիները տարագրվեցին Ղրիմ ու Հասան մինչև Լեհաստան, նրանք տարագրվեցին ոչ թե մի թոր հացի համար, այլ հանուն ազատության, ինչպես և այսօր։ 2000-ամյա մեր պատմության ընթացքին երկրորդ անգամ հայը ռազմադաշտ իջավ Սարդարապատում, և դարձյալ ջախջախեց Խուժանին, պաշտպանելով իր հավատքն ու ազատությունը։ Սարդարապատի ճակատամարտով դրվեց Հայաստան պետության ամուր հիմքը, և եթե ավարայրը դարերի ու հազարամյակների խորքերից մեծ հասած ոգեղեցությունն է, ապա Սարդարապատը մեր երեկվա մարդունակությունն է, որ ազատագրեց Արցախ երկիրը 1920 թվականին դարձյալ Խուժանի ներխուժումի հետևանքով խորտակված Հայաստանի Արարատյան Հանրապետության նահանգներից երկրորդը։ Սարդարապատի մարդունակության ժառանգորդն է Սարդարապատ շարժումը, և մենք ողջունում ենք Ջիրայր Ստեփանյանին, ով ժողովրդական և ազգային ազատագրության առաջատար ազատամարտիկն է։ Հազար 1988 թվական փետրվար, տասնամյակների գործավանքից ընթարմացած և վախի չոշափուկների մեջ ծվարած հայը ոտքի ելավ հրեշավոր կայսրության դեմ, սա արդեն դավթի մենամարտն էր Գողիաթի դեմ։ Մենք պատրաստ էինք մտնելու հայոց պատմության բոլորովին նոր մի փուլ, բայց քաղաքական ոստիկանությունն ու նրա գործակալները արագորեն կարողացան ցրել մեր պատրանքները, և գիտեք թե ինչն է պատճառը։ Պատճառը այն էր, որ կարծում էինք, համոզված էինք, թե հայերի մեջ
ner çitim bun. Borası deyik ber para vor nakıl seyiz ikrasın derler. Hani var fortayın da prosor mebus. Patlıçılı vor mesken sakort aramanı bu. Ye berken utar berakar. Ye borasan, ye borasak ber biyak kışlamın. Նրան ուր հաջողվել է պատմության շրջադարձային ու ճակատագրական ժամանակներին փշրել ցեղի ողնաշարը, որացան ինչն արդեն զգուշացրել էին, Խաչատուր Աբովյանը, ես պիտի տուն ու հայրենիք թողնեմ և ուրիշը փնտրեմ, Ստեփանոս Ազարյանը, հայերի ամենամեծ ու արյունաբուտ շրամիները հենց իրենք հայերն են, Ստեփան Ոսկանը, հայերուն առաջին ծշնավին հայերն են, Միքայել Նալբանդյանը, գրիչս պիտի կոտրեմ ու ձգեմ մյուս անգամ հայոց ազգի անունը տված ժամանակները ևս պիտի սիրտս խառնվի. Հայաստան պետության իշխանության վերջին 20 տարիներին ապօրինաբար զավթած հնդկիտների և խամատիկների ապազգային և հայեցիության նկատմամբ բացահայտու հետևողական պայքարը ականջիս է հասցնում նաև Արքիար Արքիարյանի ցայլը. Մեր հայուն Մեզի ռասները, ալտաջիկին ռասները որսնալ կուտանը, այսինքն, հայերիս դեմ հայի առասները, թուրքի առասները այլևս մորացանը։ Ում մտքով կանցներ, որ 21-րդ դարասկիզմի մեր այս օրերին, որ քան ճշմարիտ և դիպուկ է հնչելու 10-րդ տարի հայ գրողի խոսքը։ Հապեղությամբ ու կեղծիքով Հայաստան պետության հարված հասրած օրվա իշխանությունը առավել ևս բացահայտ է իր ցինիզմով, շնականությամբ։ Երկու օր առաջ էր, մարտի 5-ին, տեղի ունեցավ հայապահպանության գործում նշանակալի ավանդի համար մրցանակաբաշխության արդյունքի անփոփոխ։ Սրա հեղինակներ են Սփյուռքի նախարարությունը, համաշխարհային հայկական կոնգրեսը և Ռուսաստանի հայերի միությունը։ Հայապահպանության մասին են տարփողում այն դեպքում, երբ նախագահը հրավում է արտագաղթը, քանի որ հեղափոխության վտանգը կնված Սփյուռքի նախարարը գողնակություն է հայտնում, որ արտագաղթները թեթևացնում են իշխանության հոգսերը, քանի որ իրենց վաստակով պահում են ընտանիքներին։ Կրթության նախարարը նպաստում է, որ երիտասարդները դուրս ելնեն երկրից, դուրս մասնագիտանան և այնտեղից պահեն իրենց ընտանիքն ու նաև Հայաստանը, ամեն ինչ։ Արդեն երրորդ տարին է, ինչ ահազանգում է Երևանի Սարդմեն փողոցի վրա գտնվող տեղահանման վարձությունը։ Եվ արդեն բացահայտ են այն թվերը, որ Հայաստանից տեղահանվել են շուրջ 800,000 մարդ, տեղահանվել են դեպի այն վայրերը, ուր ժամանակին գուլագային ճամբարներ էին և այդ ճամբարների բնակիչների մեջ էին մեր հայրերն ու պապերը։ Հայաստան պետության ոչռագործ իշխանությունը իր էության հարազատ երկերասանի է հետ։ Հայաստանի մեջ դաստեղծել է երկու իրականություն, առաջինը պատրանքայինն է։ Այս գործին լծված են քերանները, ջուրարած բնավորականները, հեռատեսիլը, տեղեկատվական միջոցները, զանազան ցուցկերն ու սերիալները։ Այս պատրանքները չափազանց հավանում են տարաշխարհի մեր այն հայրենակիցները, ովքեր հայրենիքը ավելի կսիրեն, քան թե մենք, որ այս պահին մեր Հայաստան պետության դեսպանատան դիմաց պահանջում ենք մեր երկրի մեջ հաստատել ժողովրդի իշխանություն։ Երկրորդ իրականությունը երկի եկած մեր հայ ժողովուրդն է, ամբողջ Հայաստանն է, որ ոտքի եկան մեր իրազատ կամքով և իր օրենքով ապրելու համար։ Այս ժողովրդական վիճարի ալեկախության մասին Հայաստանի ապօրինի իշխանության տեղեկատվական միջոցները ոչինչ չեն հաղորդում։ Հայ ժողովուրդը Հայաստանի մեջ, եթե հետևում է միայն հեռատեսիլին և ռադիոկայաններին, նա չգիտի, թե ինչ է կատարվում իր կողքին։ Հայաստան պետության հիմնական օրենքը գործահարող իշխանությունը այսպիսով ջայլամի մեջ գլուխը թաքցրել է ավազի մեջ։ Երկրորդ իրականությունը հայ ժողովրդի թշվառությունն է։ Մեր Արարատյան հանրապետության հիմնը ասում է, մեր ժողովուրդ թշվառ անձ է։ Գաղտնի ոստիկանության գործնականի առաջին գործ է եղավ սրբագրել այս տողը և համոզել, թե հայ ժողովուրդը թշվառ ու անձ չէ։ Ապա ինչ է այսօր հայ ժողովուրդը։ Դարագիր իմ սիրելի հայրենակիցներ, հայեր,
Երկու հազար 13 թվականի փետրվար 19-ից արաբորեն զարգացող իրադարձությունների այսօր հետին այս ժողովուրդը մեկ մարդու պես ոտքի է կանգնած ազատագրվելու համար օտարի սատրապներից և իր ծոցի մեջ տաքացրած իրերից։ Հայաստանի մեջ տարածվում է ազգային ազատագրության ծովակներին քաջատանող 9-րդ ալիքը, որ շրջելու և տանելու է 90 տարիներ շարունակ երկրի մեջ անպատիժ իրականություն անող միակ ուսակցական համակարգը, ինչը ոչ այլինչ է, եթե ոչ ժողովրդավարության աճրակագություն։ Ես շնորհավորում եմ Հայաստան երկրին և նրա ժողովրդին, շնորհավորում եմ հայ ժողովրդին իր կատարած ընտրությամբ, ես շնորհավորում եմ Ռաֆի Հովհաննիսյանին, ով ազգանացել է ժողովրդի բացառիկ վստահության և պատրաստակամ է առաջին 5 տարիներին նվիրումով ծառայելու խոսքի և գործի ներդաշնակությամբ աշխատելու պատասխանատվությամբ։ Շնորհավորում եմ ձեզ, Հայաստան պետության պարոն նախագահ Ռաֆի Հովհաննիսյան։ Հայաստան! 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 Հիշեցնելու եմ մի հարց ու պատասխան, որ տեղի ունեցել ավելի քան 2000 տարի սրանից առաջ։ Գիշերվա ո՞ր ժամն է, հարցնում եմ արտակին։ Լուսաբացը մոտ է, բայց դեռ գիշեր է, պատասխանում է գիշերապահը։ Զարթնած հայերը արդեն ոտքի են և այստեղ են, մեզ են, դուք են։ Թող արթնանան քնածները, հանուն ազգային ազատագրության, հանուն Հայաստան պետության, հանուն հայ ժողովրդի հարատևության և ժողովրդի իմաստուն իշխանության։ Հարկ մեր ժողովրդին, հարկ Հայաստանին։ Միացում Հայաստանի չնդրված նախագահը պիտի դա իր երդումը, մենք կար պիտի դանք մեր երդումը հոս, գործը մինչև վերջ տանելու համար, մինչև որ Հայաստանի ազգնդիր նախագահը նստի Բաղրամյան։ Հայաստան! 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 Ես իմ ուզում եմ ձեզ կարտալ Տերյակ Բայել, կանի մեր Հայկական վերածունում կազմակերպությունը դիկունք կկանգնի նաև Երևանի ծարդարաված շարժման։ Ուզում եմ ձեզ կարտալ ծարդարաված շարժման հայտարարությունը։ Ծարդարաված շարժման նախաձեռնող խումբը ողջունում է Ռաֆի Հովհաննիսյանի 2013 թվականի փետրվարի 25-ի մամուլի ասուլիսի ժամանակ արտահայտած ծրագրային գաղափարները։ Այս գաղափարների արմատավորումը ու իրագործումը հնարավորություն կտա ժողովրդի ինքնակազմակերպմամբ օրենսդիր, գործադիր և քաղաքական իշխանության զուգահեռաբար գործող այլընտրանքային անցումային մարմինների ձևավորման ու գործարման միջոցով իրականացնել համագարկային փոփոխություններ և Հայաստանում ստեղծել նոր որակի ծարդարաված շարժումը իր կազմակերպական ու մասնակիտական ամբողջ ներուժով մասնակցում է ազգային ազատագրական պայքարի ներկայիս բուլում ժողովրդի քաղաքական ստեղծագործության միջոցով ծնվող և իր ռազմավարական ծրագրին համապատասխանող հզոր, մրցունակ ու հայաստանակետրոն պետության գերկման գործին։
Sardarama çarjumu, miyevnu jamanak, ıskuşa sunume, antsavor barçakım bin, bor askayın azadak rakam baykarı yelat mer joğurti, ayt tuvum, ama joğurtakan şajma meknargen aba hovat, rafi hovat isyani tem, koriye ve purnutyun, kıstana avilikan hamarşek madaskan. L'augmentation croissante, jour après jour, du nombre de citoyens qui rejoignent ce mouvement. Les démonstrations de soutien à Rafi Ovanessian dans de nombreuses régions d'Arménie, ainsi que l'absence indéniable de manifestations spontanées en faveur du candidat sortant, démontrent que les résultats officiels des élections présidentielles ne reflètent pas la réalité. Face aux citoyens contestant le résultat des élections, le pouvoir n'a comme seul contre-argument que les messages de félicitations venant de partenaires extérieurs, États ou organisations internationales. Nous réaffirmons que le pouvoir appartient au peuple d'Arménie et seulement au peuple d'Arménie et qu'il n'appartient à aucun autre acteur de légitimer le détenteur de la fonction présidentielle. Par conséquent, ces félicitations n'ont aucune valeur si la population d'Arménie ne les partage pas. Nous espérons que Rafi Ovanessian saura continuer à porter l'expression de la conscience politique du peuple arménien qui s'est constamment manifestée ces dernières années en s'appuyant sur la volonté du peuple pour rassembler autour de lui les forces vives et donner corps aux vrais résultats du vote. Renaissance arménienne est convaincue que tant que le pouvoir sera confisqué par une oligarchie au service d'une infime minorité de la population, l'Arménie ne pourra pas sortir de